խոսել Սասուն Պասկևիչյանի մասին, ինձ համար եւ հաճելի է, եւ պարտավորեցնող, եւ բավականին դժվար։ Ինչու, որովհետեւ իմ անցած ստեղծագործական ճանապարհին լավ երկհաների եմ հանդիպել, մեր Անգուլյանից ինչև վերջին հեղինակները։ Եվ այդ ճանապարհին ես հանդիպեցի մի հետաքրքիր ստեղծագործողի։ Նրա առաջի երգներ, առաջին սեր ու գանձեր ստեղծագործությունը, ես սովորաբար երգը ստանձնում էի կատարելու և տանը պրպտում էի գտնելու գույները, գտնելու այն հիմնակետը, ինչի վրա, որ ստեղծվել էր տվյալ ստեղծագործությունը։ Երգը խոսքերը Սիլվա Կապուտիկյանինն էին, երաժշտությունը Սասուն Պասկևիչյանին։ Անուն, որ նոր էր հայտնվել եթերում, անուն, որ ընդամենը ներկայացել էր մեկ կատարումով, կարծեմ, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, Բելլա Դարբինյանն էր երգում երգը, բավականին ինձ դուր եկավ, որովհետև շատ հետաքրքիր կառուցվածք ուներ երգը և շատ մասնագիտական տեսանկյունից բավականին հետաքրքիր երգ էր։ Ներքին մի ցանկություն ունեի, որ հետաքրքիր է, այդ հեղինակը կհիշի, որ ես էլ եմ երգիչ և ինձ համար էլ երգերի։ Եվ շատ չանցավ, մոտավորապես մեկ ամիս ինձ Ֆիլհարմոնիայի, Հայաստանի Ֆիլհարմոնիայի երաժշտական բաժնի խմբագրներից մեկը, Տիկին Օլյան, զանգահարեց ինձ տուն և խնդրեց, որ ես լսեմ մի ստեղծագործողի, որ շատ գեղեցիկ երգեր է գրում և ինքն էր երգում է։ Մենք միասին հյուրընկալվեցինք ուրեմն մի երիտասարդի տանը, ես էլ շատ երիտասարդ էի անշուշտ, ես երիտասարդ եմ ասում ոչ թե տարիքային իմաստով, այլ գործի իմաստով։ Մի մարդու, որը ինժիներ էր և երգեր էր ուզում գրել։ Հետո հանկարծ, երբ ինքը երգը ներկայացրեց, իսկ ինքը շատ հետաքրքիր ակորդիոն էր նվագում և ինքն էլ երգում էր, ինձ շատ դուր եկավ կատարումը, և ասեցի, վայ, ինչ սիրուն երգ է, ես կերգեմ այդ երգը։ Պարզվեց, որ այդ այն հեղինակն է, որի ստեղծագործությունը ինձ բավականին դուր էր եկել։ Եվ արդեն ծանոթացել ենք, ես իմացա, որ անունը Սասուն էր և Պասկևիչյան։ Ինչու ասեցի այս մասին ազգանունի մասին, այսինքն երաժշտության մեջ էլ այն ձեռագիրն էր, որը իր հիմքով հին էր, այսինքն պապենական, մեր ազգային ավանդական երաժշտությունն էր հիմքը, բայց մտածելակերպը տարբեր էր, այնպես ինչպես կարող է լինել շինարարի պրպտումը։ Այսինքն երաժշտության կամ մեջ կար նոր միտք, նոր երանք, նոր մտածելակերպ անցումների և երաժշտության զարգացման, սկզբի, կուլմինացիայի և ավարտի իմաստով։ Այսինքն երգի կառուցվածքի իմաստով։ Սիրով ստանձնեցի նրա առաջին երգը և ի ուրախություն և ի հարգանք իրեն, ի պատիվ իրեն, երգը բարդություն իրենից կատարման չներկայացրեց, ոչ թե նրա համար, որ պարզունակեր, ոչ, այլ նրա համար, որովհետև երգը իր մտածելակերպով լիարժեք էր և ինձ մնում էր ընդամենը վերարտադրել այն, ինչ մտածել էր հեղինակը։ Մենք, ես հյուր եղա իր տանը, լսեցի իր կատարումը և երբեք չեմ մոռանա այդ օրը, որովհետև գեղեցիկ օր էր, երջանիկ օր էր և այդպիսի երջանկություններ իմ կյանքում կամ չեն եղել, կամ հազվադեպ են եղել, որով հեղինակը այդպես շուտ կարողանա համոզել իր երգով ինձ, որովհետև ես երկար ժամանակ
Եպոր երկստամ եմ, ինքս մտածում եմ, երկեմ թե չի երկեմ, երկեմ որովհետև այսպես է, չի երկեմ որովհետև այս թերությունները կան, որ հարկավոր է շտկել։ Իր երկի մեջ չկար այդ շտկելու պետքը չկար, եւ ընդամենը երկեցի։ Հետո իհարկե անցա օրեր, տարիներ, եւ իմ երկաձանքում իր հաստատուն տեղը ունեցավ Սասուն Պասկևիչյանը։ Ճակատագրի բերումով սովետական երկրի դաժան օրենքներից մեկն էր, երբ օրենքները որևէ մեկը լքում էր հայրենիքը, այսպես ասենք, որտեղ այդպես էին ձևակերպում միտքը, եկավ Միացյալ Նահանգներ։ Բնականաբար արժանացավ այն նույն վաղտին, ինչ նրա նախորդ արվեստագետները ունեցան, այսինքն արգելվեց երկրում կատարել այդ ստեղծագործությունը, այն երկերը, որոնք արդեն ռադիոյի մնային ֆոնդում կային, պահվեցին կամ ոչնչացվեցին, պետք է ասեմ իր ուրախություն իրեն, ոչնչացվեցին, ընդամենը պահվեցին, բայց իրավունք չկար կատարելու այդ երկերը։ Ես սրտի ցավով էի նայում այդ երևույթին, գիտեք ինչ, որովհետև ես յուրաքանչյուր երգը, երբ որ ինքս կատարել եմ, նրանց ես չեմ դիտել իբրև ստեղծագործ, նրանք իմ հոգեզավակն են, ես եմ ծնել նրանց, ես եմ նրանց կյանքի կոչել, եւ ինձ համար դրանք թանկ զգացողություններ են եւ իմ կյանքի պատառիկներն են։ Ես չէի կարող անտարբեր նայել այդ երգերին, որոնք արգելված էին։ Եվ անցան տարիներ, Սասուն Պասկևիչյանը իրեն այստեղ դրսևորեց այնքան ճիշտ, որ նրա երգերը արգելքից դուրս եկան։ Եվ հենց Միացյալ Նահանգներում ապրած տարիներին գրեց երգեր, եւ իրավունքով արդեն ձայնագրվեց մեր մոտ ռադիոյին, եւ ես սիրով կատարեցի այդ երգերը, հատկապես «Իմ բալիկը»։ Մարդուս համար ամենից մեծ հուշարձան իր զավակն է, ու հանկարծ ինձ երգ բերեց այդ օրերին, կոչվում էր «Իմ բալիկ»։ Գիտեք ինչ, ես արդեն վերնագիրը բավականին շահագրգռեց ինձ, որպեսզի երգեմ, էլ չեմ ասում երաժշտություն, որ շատ հետաքրքիր մտածելակերպ ուներ, շատ սիրով գործիքավորեցին եւ ավելի քան սիրով երգեցի երգը։ Եվ հիմա իմ տանը այդ երգը իմ զավակների ամենից շատ սիրելի երգերից մեկն է եւ իմ մայրիկի, որի սիրում եմ գուցե իմ կյանքից ավելի, այնքան ինչքան իմ ընտանիքի յուրաքանչյուր անդամ։ Եվ ինձ հետ է միշտ Սասուն Պասկևիչյանի գրած «Իմ բալիկը»։ Էլ չեմ ասում այն երգաշարը, որ Չարենցի խոսքերով էր գրված։ Երբ ես հին աշխարհը եկա, մտա ստեղծագործությունը, դա իհարկե գրված էր բալադի ոճով, երաժշտությունը կուպլետային չէր, ինչպես սովորաբար շատ երգեր անում, ավելի բալադ է հիշեցնում և շատ գնահատելի։ Բոլոր դեպքերում ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հարյուրավոր հեղինակների կողքին, նաև Սասուն Պասկևիչյանին, որ ինձ նվիրեց գեղեցիկ երգեր, և ես կարծում եմ, որ նրան չթողեցի հենց այնպես, որ երգ գրեց մոռացրեց, ոչ, ես միշտ երգել եմ, կերգեմ, որտեղ սիրում եմ այն երգերը, ինչպես այն բոլոր երգերը, որոնք իմ կյանքի արձանագրություններ են, ախոսքս ստեղծագործական կյանքիս մասին է։ Եվ երջանեկ է նա, ով ծնվում է մի քանի անգամ, մի անգամ իբրև մարդ, իբրև քաղաքացի, մի անգամ իբրև արվեստագետ, և բազմաթիվ անգամ ապացուցելով իր լինելիությունը դարձյալ իբրև արվեստագետ, և վերջին անգամ
երբ նրան հրաժեշտ գտան, ես չեմ ուզում ոչ ոքի հրաժեշտ տամ, եւ սկսեմ ոչ թե շատ ապրել, ուզեմ շատ զգալ, զգալ այն սերը, որ վերաբերվում է ոչ թե ինձ, այլ իմ երկի, իմ երկը, այսինքն հայ երկը, որ գալիս է շատ խորքից, գուցե նաեւ դարերից, իհարկե դարերից, որովհետեւ ամենից երիտասարդ հեղինակներից մեկը Սայատնովան է, որ գալիս է միջնադարից, եւ մեր պապենական երգը, որ գալիս է ժողովրդական երգը, ավելի հին ժամանակներից, ուրեմն մենք պարտավոր ենք այդ երգը բարձրուկին պահել, խոնարհվել նրա առաջ, սիրել, փայփայել, եւ ոչ թե օտարամութ զգացումներով եւ ռիթմիկ պատկերներով անճաշակ գունազարդել։ Մեր երգը զուլալ է, այնպես ինչպես Կոմիտասյան երգը, ինչպես Արամ Խաչատրյանի սիմֆոնիաները, որ դարձյալ գրված են մեր ազգային երգի թեմաներով, ինչպես նաև այն բոլոր հեղինակների, որոնց թվում է նաև Սասուն Պասկևիչյան։ Որ ինձ սիրում է, պահի, հավատում է, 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 Սասուն Պասկևիչյանի մասին բոլորիս լավ պատմում է հենց ինքը, Սասուն Պասկևիչյանը։ Ծնվել է 1939 թվականին Երևանում, ավտոշարժիչների նորոգման ասպարեզում լավագույն արհեստավորներից մեկի, ուստաթ Հաթոսի, Թադևոս Պասկևիչյանի ընտանիքում։ Մինչև դպրոցն ավարտել է, այսինքն 1957 թվականը, երաժշտական ոչ մի հակում չեմ ունեցել, բայց պատանեկան տարիներին հրապուրվել եմ պարով։ Երևանի դպրոցներից մեկը կազմակերպել էր ժամանակակից պարերի ուսուցում, որին մասնակցում էին նաև մեծահասակները։ Հիշում եմ, ես փոքր էի, բայց իմ պարային զուգընկերը 40-45 տարեկան մի կին էր, երևի ուսուցչուհի, մոտավորապես 90-ից 100 կիլոգրամ քաշով։ Հիշում եմ մեր ընտանեկան հավաքները, վեճերները, նվագում էի ակարդիոն, երգում էի ռոք, Էլվիսի երգերից, պարում էի թվիստ և այլն։ Մի օր մայրս ասաց. Այս ասում, հայրդ ասում է, դրանք մարդիկ են, թե վայրենիներ, ինչ է, հայկական երգ չկա, որ գազանական պարեր են պարում ու երգում, խեղճ հայրս, եթե հիմա ողջ լիներ ու հերոստատությամբ տեսներ ռեպն ու բրեքդանսը, պատկերացնում եմ այս անգամ ինչ կասեր, հայրս սիրում էր մեր ժողովրդական երգերը, ու երգում էր, երբ տրամադրությունը բարձր էր լինում, պոլիտեխնիկի շինարարականում սովորելու տարիներին վրջեցա և սկսեցի մեր հայկական երգերից կատարել, Սայատնովա, և իմ կուրքը, Շերան։ Ինստիտուտից հետո աշխատեցի Ռուսաստանի քաղաքներից մեկում, ասֆալտ բետոն արտադրող գործարանում, տնորենը հայ էր, նա 15 տարի հայրենիքում չէր եղել, հնդրեց մի բան երգել, երգեցի, հուզվեց ու սկսեց երեխայի նման հոնգուր-հոնգուր լայս լինել, հաջորդով նա միջնորդեց վերևներում և ինձ նշանակեցին այդ գործարանի տնորեն, Չանում հայ երգը։ 1963 թվականին վերադարձել Երևան և աշխատանքի անցավ մի ուրիշ հիմնարկում, այնուհետև մի ուրիշ գործարանում։ Եթանասունականների կեսերից երգերս մեկը մյուսի հետևից ձայնագրում էին ռադիոյում, մեր լավագույն երգիչների կատարմամբ։ Մի անգամ մի լրագրող հարցազրույց վերց իրենց նինից և տվեց այն տարիներին բնորոշ հարցը. Ընկեր Պասկևիչյան, ինչպես է գործարանում աշխատելն օգնում ստեղծագործելուն։ Պատասխանեցի այսպես. Աշխատելը ոչ միայն չի օգնում ստեղծագործելուն, այլև խանգարում է։ Ես այդ դեպքում թողնում եմ աշխատանքս, գնում տուն ու զբաղվում երգորինելով, բայց սա դեռ ամենը չէ, սպասենք այս պատմության շարունակությանը։
ինչպես Հայաստանս, տանս ճրակն է իր, և ծուխն էր տանս, քոնը իմ էր, իմա քոնը հավիտյանը. Thank you.
Yeah.